care validăm. Patronul și patronul. Deci, la parte Բոլորի համար ցաներով է։ Ցաներ դիտողություններով լի։ Ես ցանկանում եմ, որ մեր երկիրը խաղաղ ապրի, հաջողություն ունենան բոլորը, միասնական լինեն, և նման բաներ մեր կյանքում էլ չկատարվեն։ Սա մեծ կորուստ էր, և գնալով ես զգում եմ, ինչպես բոլորը հասկանում են, որ դա տեսնում են։ Ինչոր նոր ալիք է բարձրացել, անընդհատ Կարեն Սրոպիչով հետաքրքրվում եմ։ Եվ հատկապես ինձ հաճելի այն, որ երիտասարդներն են գալիս թանգարան հետաքրքրվում, նյութեր խնդրում։ Պետք է նրա կատարած աշխատանքից դասեր քաղել։ Նրա գրառումներից, հիմա ես գրառումների վրա եմ աշխատում, շատ հետաքրքիր գրառումներ են։ Չեմ իմանում, երբ լույս կտեսնեն, մշակման կարիք ունեն, մեծ աշխատանք, քիչ են, բայց շատ կարևոր են, տեղեր կան, որ որպես պատգամ են հնչում, ես կաշխատեմ դա, այնքան ապրել մինչև դա կատարեմ։ Տիկին Ռիմակ, ձեզ համար պարզ էր մոտ 20 տարի անցել, ես կոմքնքնքնքնք, ձեզ համար պարզ էր, ինչու կատարվեց դա, ովքեր են դրա հետ է։ Ես փաստեր չունեմ, բայց նոր դրա մասին էինք խոսում։ Կարեն Սերոպիչի կատարած աշխատանքը դե միայն շինությունները չեն, միայն տնտեսություն և բարեկեցություն բարձրացնելը չի, նրա վաստակը շատ ավելի մեծ է լայն, որը դեռ չի հասկացվել։ Նա, ես չեմ կարող հիմա շատ բան ասել, դա պայմանավորված է Մեղրի Քաջարանի, Նյուվադա Նախիջևանի ճանապարհի շինարարության կասեցման հետ կապված է, մնացածը հասկացեք, դա շատ կարևոր աշխարհաքաղաքական հարցեր էին, եթե այդ բոլորը մեկը չկատարվեր, մյուսը կատարվեր, մենք հիմա անկլավային փոքր երկիր կլինենք, մի ռեզերվացիա, ոնց որ հնդիկները մանում Ամերիկայում։ Արտաքին ուժերի միջամտություններ, այսինքն անպայման, անպայման, ես փաստեր չունեմ, բայց համոզված եմ, որ այստեղ և այստեղ և այնտեղ ուժեր կային, որոնց Կարեն Սրոպիչը շատ խանգարեց։ Դուք տեսնում եք հնարավորություն քրեական գործի վերաբացման համար։ Իհարկե, երեք հերոստատեսությունում ենք, բոլոր դեպքերում պետք է, անկախ նրանից կհասնեն հաջողության, չեն հասնի, բարդ գործ է, դուք չնայեք, որ հանցագործները, կատարողները նստած են բռնած, նրանք միայն կիլերներ են եղել, նրանց ոչ ոք չի բացատրել, ինչ են անում, ինչ են, ոչ մի բան, խաղացել են նրանց բացասական հատկանիշների վրա, կթել են այն մարդկանց, որոնք դա ընդունակ են կատարել, նրանք կիլերներ են, նրանք բան չգիտեն։ Նիկոլ Փաշինյանի հետ գործի վերաբացումից զրուցեցիք, Տիկին Դեմիրճյան։ Ինչ կվերաբացում։ Այսինքն որպեսզի բացահայտել հոկտեմբերի 20-ին։ Իհարկե, իհարկե, նա առանցի ձայ իմ ասել ուներ, ես համոզված եմ, որ պետք է վերանայվի, անկախ նրանից կհասնեն հաջողության, չեն հասնի, պետք է ամեն ինչ արվի, որ հասարակությունը իմանա, սա է կատարվել, կամ դա անհնար է բացահայտել։ Ինչ-որ մաս հասարակությանը հանգստացնել է պետ, 20 տարի մենք այսպես կախված վիճակում ենք։ Այսինքն ակնկալիքներ ունեք նոր իշխանությունից, հավատում եք, որ նրանք այս ուղղությամբ ևս քայլեր են գործադրելու, կարողանալու են իսկապես բացահայտել։ Կարողանալը չեմ կարող պնդել, ես ասացի, որ գործը բարդ է, բարդ է ոչ միայն նրա համար, որ բարդ է շատ ուրիշ հարցերով, միջազգային առումով, հարաբերությունների և այլը, բարդ է, բայց թե ինչքան կբացահայտեն, ինչ արդյունք է կհասնել, անկախ դրանից պետք է գործը մանրակրկիտ նայվի, որտև կան հարցեր, որ մնացել են բաց։